քանի որ կոկոտկայի սեզոնն է, որոշեցի ինձ համար վերցնել այս տարբերակը մոդելավորող։ Որակի մասին ինձ թվում է բոլորդ էլ գիտեք, գիտեք, որ մեր կալգոտկաները շատ-շատ որակով են, այնպես որ կալգոտկա չունեի, պարզապես որոշեցի թարմացնել, վերցնել ևս մեկը այդ մոդելավորողից։ Անկեղծ ասած, անցյալ տարի 40 դենն է, իտալական ինչ-որ շարք ունենք, այնտեղից էի վերցրել, այս տարի չեմ նկատել, կա դա թե չկա, բայց էս էլ 40 դեն է, հա, հագի որ ծակվի։ Գիտեք, չէ, ով չի փորձել, իմացեք, շատ որակյալ է, տեսեք, այս հատվածները գեղեցիկ առանձնացված, այստեղ կարող է չերևա կամերայով, քանի որ գույնը շատ միագույն է, բայց այս հատվածները, թաթի հատվածները առանձնացված են, եւ այս հատվածը ունի նաեւ մոդելավորող հատկություն, այսինքն ինքը այստեղ իհարկե տարածությունը լավ թույլ չի տալիս ձեզ ցույց տալ, բայց ծեփող հատկություն ունի։ Տունը թող լինի շարքից, որպեսզի չներվենք։ Չէ, կալգոտկաներ ունեմ, այնքան չեն մաշվում։ Մի խոսքով, բայց ցանկություն կա նորը վերցնելու, ստիպված դեն եմ նետում կամ նվիրում եմ, եթե ինչ-որ մեկը կարիք ունի։ Մի խոսքով, էս էլ էսպես, Արցիկուն ասեցի, չեմ հիշում, երեխեք, ասեցի Արցիկուն, Արցիկուն նայեք, ի դեպ երեխեք, կալգոտկաները պատվիրելիս այնտեղ գոյություն ունի հատուկ աղյուսակ, հա, այս աղյուսակը այստեղ կտեղադրեմ, պետք է նայեք ձեր քաշը, պետք է նայեք ձեր հասակը, որպեսզի վերցնեք ավելի ձեր չափին համապատասխան, հա։